խմբակցություններն էլ չէին ներկայացել։ Ձեզ կհաջողվի հանգուցալուծել այս իրավիճակը, այս լարվածությունը։ Եթե ես կասկածեի, չէ, ես գործը վերցնեի իմ ձեռքը։ Իսկն վստահ եք, որ հաջողվելու է։ Առաջին քայլով ինչ պետք է օրինակ անեք։ Ժամանակը ցույց կտա ընթացիկ։ Պարոն Ախվերդյան, այսօր ՔՊ-ն եւ որքան նկատեցի, նաեւ ազգային առաջընթացի նիստերին չէին մասնակցել։ Սա դուք համարում եք բոյկոտ, ինչով եք պայմանավորում նրանց ներկա չլինելը։ Ուղղակի տենց են, գիտեք, ճիշտ, տենց են արել, ես ոչ մեկ հետ ոչ մի խնդիր չունեմ։ Այսինքն բոյկոտ չեք ընկալում։ Ուղղակի, քանի որ պարզ էր, որ ընտրվելու է ձեր երևի չեն ուզեցել մասնակցել։ Պարոն Ախվերդյան, ինչ ծեծկռտուք է եղել երեկ։ Ես տեղյակ չեմ։ Չէ, բա այսինքն ինչպես թե տեղյակ չեք, հանրային հետաքրքրություն ներկայացնող թեմա է, դուք էլ ընտրվել եք այստեղի համայնքապետ, մի քանի օր առաջ ընդամենը այստեղ սպանություններ եղան Մերձավանում, առհասարակ այս մարզում։ Մամուլը գրում է, որ Վալոդյա Գրիգորյանի եւ Ախտոյանի թիմակիցների միջև ծեծկռտուք է եղել։ Դե կոնկրետ մամուլը դուք եք հենց, ճիշտ կլինի իրավապահ մարմիններից էդի սաղ ճշտեք, այդ տեղեկությունները հստակ հիմա համայնքում ինչու հնարավոր չի լինում հանգուցալուծել եւ ձեր կարծիքով իրավապահները պատշաճ իրականացնում են իրենց գործառույթը եւ եթե իրականացնեն, հնարավոր կլիներ խուսափել ողբերգական միջադեպից։ Երևի դուք ձեր տված հարցին պատասխանեցիք էլի։ Պարոն Հախվերդյան, դուք որպես ընտրված համայնքապետ ինչ քայլեր եք ձեռնարկելու լարվածությունը վերացնելու համար, ամեն դեպքում վերջին շրջանում այստեղ գրեթե ամեն օր լարված է։ Ինչ քայլեր եք ձեռնարկելու։ Ուղղակի այդ հարցերը ինձ պետք է չտաք, դուք իրավապահ մարմիններին պետք է։ Բայց դուք եք Ձեր քայլերը որպես համայնքապետ։ Այսօր ընտրեցիք համայնքապետ, որպես համայնքապետ ինչ պետք է անեք։ Դե բնականաբար։ Դե գոնե իրենց ուղղորդեք, չգիտեմ, ասեք, այս հատվածում է լարված, այս հատվածում չէ, համագործակցեք, հա, իրավապահների հետ, չգիտեմ։ Անպայման։ Եվ նաև խոսեցիք որոշակի առումով ծրագրերից, տեսանք, որ քաղաքացիական պայմանագիրը անգամ այս ողբերգական դեպքից հետո հարկ չհամարեց ներկա գտնվել ավագանու նիստին, այսինքն կառուցողական տրամադրված են, թե տրամադրված չեն։ Ձեր վերլուծությունը ինչպիսին է։ Դե իրանց տրամադրվածությունը Վալոդյա Գրիգորյանի ժամանակ էլ է նորմալ եղել, ինձ թվում է, այդպես պետք է շարունակվի, հա։ Պարոն Ախվերդյան, մի առիթով Վալոդյա Գրիգորյանը ասել էր, բացառել էր, որ այսպես ձայների գողություն, հա, կլինի մանդատների, բացառել էր, որ թիմակիցներից որևէ մեկին կարող են տանել իրենց կողմը եւ այդպիսով լուծարել իրենց թեկնածուն, նշանակել եւ այլն։ Դուք շարունակում եք այդ Վալոդյա Գրիգորյանի ասածը պնդել, որ ՔՊ-ն կամ մյուս խմբակցությունը, այսպես ասած, շակրտավ մանդատագողությամբ չի զբաղվի եւ ձեր թիմակիցներից չեն կարողանա իրենց կողմը տանել։ Ինձ թվում է, այդպես բանի չեն գնա։ Ու մեր թիմակիցների վրա ես վստահ եմ, նույն բան էլ ինձ թվում է, չեմ կարող ասեմ, բայց դժվար է այդպես բանի գնան։ Իսկ Պարոն Ախվերդյան, դուք որտեղի բնակիչ եք։ Բաղրամյան գյուղի։ Իսկ Ներեք, էլի, այս աթոռը ոնց որ թե պրոբլեմատիկ է, նախորդ երկուսը կրիմինալ պատմություններով, Վալոդյա, դուք տենց ներքին տագնապներ չունեք, որտեվ ոչ ոք հանգիստ չհեռացավ այս աթոռից։ Ես իմ մտերիմ ընկերոջն եմ կորցրել, ես ոչ մի բանի մասին չեմ չունեմ մտածելու, ոչ մի տագնապ էլ չունեմ, ոչ մի բան էլ չունեմ։ Պարոն Ախվերդյան, իսկ նիստը իրավազոր էր միայն ձեր մասնակցությամբ։ Եթե իրավազոր չլիներ, չէր կայանա նիստը։ Նախկինում եղել են դեպքեր, նիստը եղել է, բայց հետո պարզվել է, որ իրավազորության խնդիր կար, դրա համար եմ հարցնում։ Դե ես տեղյակ եմ, որ մեծամասնությունը եթե ապահովում է, ուրեմն նիստը պետք է կայանա։ Այնուամենայնիվ, պարոն Ախվերդյան, թեև ընտրվել եք, բայց այս պահի դրությամբ չունեք հստակ այսպես քայլերի հաջորդականություն, թե ինչից պետք է սկսեք։ Մենք մինչև իմ ընտրվելը, մենք մեր հստակ քայլերը ունեցել ենք, այդ քայլերը պետք է տանենք առաջ։ Ինչ ծրագրեր են։ Մեր ծրագրերը մեր ընտրարշավի ժամանակ սա կան։ Մի քանիսը ներկայացրեք հիմա։ Շատ-շատ են ծրագրերը մեր։ Ամենագլխավորները։ Մեկը այդպես չմանրանամ։ Առաջնահերթ էս լարվածությունը եւ էս վախի մթնոլորտը ցրելն է, դրա համար կոնկրետ ինչ քայլեր պետք է անեք դուք։ Նույն հարցը երկրորդ անգամ եք Ուղղակի որովհետև չեք պատասխանում։ Որովհետև այդ իմ իրավասության մեջ չի մտնում, առաջնահերթին իրավապահ մարմինները պետք է զբաղվեն։ Հասկացանք, շնորհակալություն։